Բարիօր, դուք դիտում եք Մամբեն Հայրեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Անժելա Սարոյանը։ Թբիլիսիի հերոսների հրապարակում, որտեղ երեք բողոքարկվում էր արտաքին ազդեցության թափանցիկության մասին օրինագիծը, ուշգիշերին երթևեկությունը վերականգնվել է։ Իրավապահները հավաքվածներին կոչել են մաքրել երթևեկելի հատվածը և պարզաբանել, որ հավաքվածների թիվը չի ներկայացնում ճանապարհը փակելու անհրաժեշտություն։ Կոչին հաջորդել է փոքր արճակատում, սակայն ի վերջո ցուցարարները լքել են տարածքը։ Դրանից հետո ցուցարարների մի մասը կրկին հերոսների հրապարակից սաժվել է դեպի խորհրդարան։ Ցույցը շարունակվել է օրենսդիրի մարմնի դիմաց, սակայն մոտ 1 ժամ անց հավաքվածները ցույցը հայտարարել են ավարտված։ Երեք հանրահավաքի մասնակիցների մի մասը ժամը 19:00-ից սկսել է հավաքվել հերոսների հրապարակում, ապա շուտով փակել մայրուղին։ Չնայած իրավապահների զգուշացմանը, քաղաքացիների քանակի պատճառով չփակել մայրուղու երթևեկելի մասը, հավաքվածները չեն ենթարկվել այդ կոչին, ինչի արդյունքում ոստիկանները մի քանի հոգու բերման են ենթարկել։ Ավելի ուշ հերոսների հրապարակում ցուցարարներին են միացել օրենսդիր մարմնի մոտ հավաքված ցուցարարները։ Ավտոմոբիլային երթևեկությունը դադարեցվել է Վարազիս Խեբի, Լագունա Վերեի, Թամար Մեփեի և Կոստավայ փողոցների ուղղություններով։ Քաղաքացիները պահանջում էին ազատ արձակել բերման ենթարկվածներին։ Սրա հետ մեկտեղ հավաքվածները հայտարարել են, որ տոտալ անհնազանդություն կհայտարարվի այնքան ժամանակ, քանի դեռ հետ չի կանչվել օտարերկրյա ազդեցության թափանցիկության մասին օրինագիծը։ Այն բանից հետո, երբ հանրահավաքի մասնակիցները շարժվել են դեպի հերոսների հրապարակ, կազմակերպիչները ցուցարարների մի մասին կոչել են գնալ Վրաստանի հանրային հերոստանգերության շենքի մոտ և պահանջել ուղիղ եթեր իրենց պահանջները բարձրացնելու համար։ Ինչպես հերոստալիքի հետ զրույցում հայտարարել է հանրահավաքի մասնակիցներից մեկը, իշխանություններին և ներքին գործերի նախարարությանը 2 ժամ ժամանակ է տրվում հանրահավաքի ընթացքում ձերբակալվածներին ազատ արձակելու համար, հակառակ դեպքում հայտարարվել է ծայրահեղ միջոցներին դիմելու մասին։ Հերոսների հրապարակից դեպ Թամար Մեփեի կամուրջի ուղությամբ, որտեղ նույնպես արգելափակվել է երթևեկությունը, ֆիզիկական բախում է տեղ ունեցել։ Ականատեսներից ոմանք ասում են, որ անհայտ անձինք մի քանի մեքենաներով եկել են նշված վայր ու ֆիզիկական բռնության ենթարկել հանրահավաքի մասնակիցներին, իսկ մյուս մասը խոսում է քաղաքացիների ու հանրահավաքի մասնակիցների առերեսման մասին։ Շտաբ բուժօգնության խմբերը տուժածներին ցուցաբերել են համապատասխան օգնություն։ Բողոքի ցույցի ժամանակ հերոսների հրապարակում հավաքվածները թույլ չեն տվել Պոստիվի լրագրողին աշխատել, ինչից հետո լրագրողը ստիպված լքել է տարածքը։ Հանրահավաքի մասնակիցները լրագրողի հասցեին վանկարկում էին «գնա, գնա»։ Հերոսների հրապարակի մի քանի վայրերում հանրահավաքի մասնակիցները փակել էին ճանապարհը։ Բողոքի ցույցի ընթացքում երթևեկության արգելափակման պատճառով մի քանի միջադեպ է տեղի ունեցել վարորդների և բողոքի ցույցի մասնակիցների միջև։ Վարորդները պահանջել են թույլ տալ տեղաշարժվել, իսկ ցուցարարները վարորդներին կոչել են միանալ բողոքի ցույցին ի նշան համերաշխության։ Եվ վերջում, մենք խորապես մտահոգված ենք այն օրենսդրությամբ, որը ներկայումս մշակվում է Վրաստանի խորհրդարանում։ Սա ԱՄՆ պետքարտուղարության խոսնակի հայտարարությունն է օտարերկրյա ազդեցության թափանցիկության մասին օրինագծի վերաբերյալ։ Մեթյու Միլլերի խոսքով, վրացական երազանքի առաջնորդները Վրաստանը կանգնեցրել են կասկածելի հետագծի վրա, ինչը սպառնում է Վրաստանի Եվրանտատյան ուղին և խաթարում ԱՄՆ Վրաստան հարաբերությունները։ Ըստ Միլլերի, Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարն ուշադիր հետևում է Վրաստանում տեղի ունեցող իրադարձություններին։ Այժմ համար նախատեսել էինք այսքանը։ Կհանդիպենք ժամը 15:00-ին։ Շնորհակալություն ուշադրության համար առայժմ։